Գիտեք, կարծես թե շարունակվում են հին ժամանակներից դեռևս Ռոբերտ Քոչյանի ներդրյալսկզբունքը, որ պետք է ասենք տնտեսությունը ընդհանրապես բաժանվի մարդկանց անձերի միջև, ու այդպես ինչ-որ տենց կառավարվի երկիր, այդպես չի լինում, պետք է լինի ազատ շուկայական մրցակցային հարաբերություններ, մենք դրա կողմնակիցն ենք։ Նույն սանիտեկի օրինակը, երբ բերում էին, հա, ցույց տվեց, որ դա չի աշխատում, ուղղակի չի աշխատում, ինչու։ Սկզբում, երբ որ սանիտեկը պետք է մտներ, ինչ էին ասում, ասում էին, դե հայկական շուկան փոքր է, մի քանի լավ, որակյալ, տենց բարձր մակարդակի աշխատողներ չեն կարող ներգրավել, դե համար մի ընկերություն ենք ներգրավում, ամբողջ ցանցը տալիս ենք իրեն, ինքը խոստանում է ամեն ինչ լավ անի։ Սանիտեկը մտավ, սկզբից ամեն ինչ լավ արեց, հիմա անընդհատ խնդիրներ կան նրա հետ, ինչի, որովհետև նոր ներդրումներ չեն անում, բարելավումներ չկան, մրցակցություն չկա առհասարակ, նույն Վիվասել Արմենթելի օրինակը մենք ժամանակին հիշում ենք, երբ որ մտավ Վիվասելը, կտրուկ ինչ փոփոխություններ եղավ, եւ հիմա 3 խաղացող կա շուկայում, եւ անընդհատ որակը բարձանում է, գները իջնում են, որակը բարձանում է, գները իջնում են։ Հիմա նման մոտեցումն է ճիշտ, եւ նման մոտեցումից է միայն շահում Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Սա դեք տնտեսագիտության աքսիոմ է, որ միայն մրցակցությունն է բերում զարգացման, բերում նրա, որ քաղաքացին շահի, որակի բարձացում եւ այլն եւ այլն։ Հիմա ինչ արվում, նույն այդ մոտեցմամբ, հա, ինչ սանիտեկը եղավ, ասում են, դե եկեք շուկան փոքր է, մի հատ օպերատոր ներմուծենք, այդ մի օպերատորը գալու է, ինչ-որ ներդրումներ անի, ու հետո փորձի այդ ներդրումներից առանց որևէ բան ավելացնել, անթադ գումարներ հավաքել, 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 գանձել, գանձել, գանձել։ Մենք վերջում լինելու ենք, էլի այսպես ասած, մեր մահվան գազելների առաջ են կանգնելու, որովհետև որևէ ստիմուլ չունենալու այդ ներդրողը նոր ներդրումներ անելու, բարելավելու, որովհետև չկա մրցակցություն, ինքն է ու վերջ։ Դա միշտ բերում է լճացման, միշտ բերում է որակի անկման, գների թանկացման։ Այս վիճակին բազմաթիվ լուծումներ կան, այդ թվում մի քանի նմանատիպ օպերատորների ներդրումը, հա։ Նույն կարա ասենք քաղաքի մի մասը մի օպերատոր, սպասարկի մի մասը մի օպերատոր, սպասարկի մարզերի տարբեր բաները ու անթատ մրցումներ լինեն, այս մեկը լավ է աշխատում, այն մի մարզն էլ տվեցինք իրան, այն մեկը վատ էր աշխատում, այդ մարզը վերցեցինք նոր մրցույթ արեցինք եւ այլն եւ այլն։ Միայն մրցակցությունը եւ ազատ շուկայական հարաբերությունները կարող են բերել զարգացման, այլ մոտեցում լինել չի կարող։